Հարգելի տիկին Լուազով, ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության կառավարության գրասենյակում եւ ուրախ եմ այս հանդիպման համար։ Պիտի ասեմ, որ բարձր եմ գնահատում Եվրոպական խորհրդարանում ձեր գործունեությունը եւ պիտի նաեւ իմ գնահատանքի խոսքերը ասեմ այդ առիթով, հատկապես շատ կարեւոր եմ համարում, որ Եվրախորհրդարանի ընդունած վերջին բանաձևը, որտեղ առանձնահատուկ ընդգծում կար գերիների խնդրին եւ ընդհանրապես բանաձև, որի համահեղինակներից էիք դուք, շատ կարեւոր շեշտադրումներ էր պարունակում մեր տարածաշրջանում կայունության եւ խաղաղությանը նպաստելու իմաստով։ Շատ կարեւոր եմ համարում բանաձևում ընդգծված կոչը Թուրքիային ընդունել եւ ճանաչել հայոց ցեղասպանությունը եւ ուզում եմ ընդգծել, որ դա մեզ համար ոչ միայն պատմական ճշմարտությանը առերեսվելու խնդիր է, այլև մեր ընթացիկ իրադրության ճիշտ գնահատման եւ ճիշտ մեկնաբանության շատ կարեւոր բաղադրիչ։ Պիտի գոհունակությամբ նշեմ, որ Եվրամիության հետ մեր հարաբերությունները շատ լավ դինամիկա են ստացել։ Հունիսին ես հանդիպում ունեցա Բրյուսելում Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, որից հետո տեղի ունեցավ Օլիվեր Վահրեի այցը Հայաստան, որտեղ ըստ էության պաշտոնապես հայտարարվեց Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի աջակցության փաթեթ հատկացնելու վերաբերյալ։ 2 օր առաջ տեղի ունեցավ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի այցը Հայաստան, որտեղ մենք ավելի կոնկրետացրեցինք մեր համագործակցության ծրագրերը եւ պլանները։ Պիտի առանձնահատուկ շեշտադրեմ մեր երկրի հարաբերությունները Ֆրանսիայի հետ եւ մենք հպարտանում ենք այդ հարաբերություններով եւ ասում ենք, որ ֆրանս-հարգական հարաբերությունները ունեն առանձնաշնորհյալ բնույթ։ Կրկին հունիսի 1-ին ես շատ կարևոր հանդիպում եմ ունեցել Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Մենք նաև մեր գործակցության վերաբերյալ պայմանավորվածություններ ենք ձեռք բերել եւ իհարկե մենք կարծում ենք, որ Ֆրանսիայի հետ մեր հարաբերությունների հետագա զարգացումը եւ խորացումը պիտի առաջնահերթություն լինի մեր օրակարգում եւ պիտի ասեմ, որ բարձր եմ գնահատում նաեւ այն դերակատարումը եւ շահագրգիռ մասնակցությունը, որ Ֆրանսիայի նախագահը ունենում է մեր տարածաշրջանի անվտանգային հարցերի կառուցողական լուծման գործում։ Կրկին անգամ ողջունում եմ ձեզ եւ կարծում եմ դուք գիտեք, որ մենք ձեզ համարում ենք Հայաստանի եւ հայ ժողովրդի մեծ բարեկամ եւ բայց նկատի առնելով նաեւ, որ դա դուք պաշտպանում եք ճշմարտությունը եւ դա շատ կարևոր է եւ ժողովրդավարությունը եւ մարդու իրավունքները, որը առանձնակի կշիռ է տալիս ձեր գործունեությանը։ Merci Monsieur le Premier ministre. Merci de me recevoir. J'ai regardé votre biographie et j'ai vu que nous sommes nés le même jour, le 1er juin. Vous faites partie des gens qui aiment relever les défis compliqués et je crois que vous les relevez avec beaucoup de talent. Je voulais d'abord vous féliciter pour votre victoire aux élections. C'est un choix d'autant plus important dans l'environnement régional qui est le vôtre. Je viens ici à la fois comme membre du Parlement européen et notamment comme présidente de la sous-commission de la défense et de la sécurité et aussi comme française, ancienne ministre d'Emmanuel Macron, qui est évidemment informée de ma visite. Խորհրդարանի ներկայացուցիչ, մասնավորապես խորհրդարանի պաշտպանության եւ անվտանգության ենթահանձնաժողովի նախագահ, բայց նաեւ ինչպես ֆրանսուհի նախագահ Մակրոնի կառավարության անդամ, որը բնականաբար տեղյակ է իմ այցի մասին։ Je me suis en effet beaucoup battue pour que le Parlement européen rappelle à la Turquie la nécessité de reconnaître le génocide des Arméniens.
Ես իսկապես շատ եմ պայքարել, որպեսզի Եվրոպական հանձնաժողովը հիշեցնի Թուրքիային հայոց ցեղասպանության ճանաչման անհրաժեշտությունը։ Parce qu'on ne peut pas construire l'avenir si on ne reconnaît pas le passé. Որովհետև հնարավոր չէ ապագան կառուցել, եթե չենք ճանաչում անցյալը։ Et je continuerai d'être une amie de l'Arménie au Parlement européen, comme beaucoup de députés français, mais en ce qui me concerne, de la part de la majorité présidentielle en France. Եվ ես կշարունակեմ Հայաստանի եւ հայերի բարեկամը լինել Եվրոպական խորհրդարանում, ինչպես շատ այլ ֆրանսիացի խորհրդարանականներ, բայց ես դա կանեմ մասնավորապես Ֆրանսիայի մեծամասնական կուսակցության անդամ որպես։ En tant que présidente de la sous-commission de la sécurité et de la défense, j'ai évidemment envie de savoir ce que l'Union européenne peut faire de plus pour aider la situation à se stabiliser et à se détendre. Որպես անկախության եւ պաշտպանության հանձնաժողովի նախագահ կուզեի իմանալ ինչ կարող է ավելին անել Եվրամիությունը օգնելու համար, որպեսզի իրավիճակը կայունանա եւ լիցքաթափվի։ Savoir si vous avez un espoir d'un nouvel échange de prisonniers, si l'on peut travailler sur le déminage, si l'on peut continuer à aider les personnes déplacées, comme le fait déjà la délégation de l'Union européenne à Yerevan. Savoir aussi ce que vous pensez des provocations azerbaïdjanaises à la frontière, pas plus tard que cette nuit. Կցանկանայի իմանալ արդյոք հույս ունեք նոր գերիների փոխանակման, արդյոք հնարավոր է շարունակել ականազերծման աշխատանքները, արդյոք հնարավոր է շարունակել օգնել տեղահանված անձանց, ինչը արդեն իսկանում է Եվրամիության պատվիրակությունը, եւ ինչ եք մտածում այն պրովոկացիաների մասին, որ արվում են սահմանին, վերջինը ընդամենը 3 էր տեղի ունեցել։ J'attache aussi une importance particulière à la protection du patrimoine culturel et à l'accès des organisations internationales au Nagorno-Karabakh. Je voudrais savoir là-dessus aussi s'il y a des choses que nous pourrions faire pour que cet accès soit facilité et qu'on puisse s'assurer que le patrimoine culturel est protégé. Ուզում եմ ասել, որ նաև մեծ կարևորություն եմ տալիս մշակութային ժառանգության պահպանմանը եւ միջազգային կազմակերպությունների ազատ մուտքի հնարավորությանը Լեռնային Ղարաբաղ։ Կուզեի այս հարցով իմանալ կան արդյոք բաներ, որ մենք կարող ենք անել, որպեսզի դյուրացնենք այդ մուտքը եւ ապահովենք ժառանգության պահպանումը։ Puis vous avez mentionné la visite du commissaire Varhelyi. En fait, vous aurez eu la Commission, le Conseil et maintenant le Parlement à Yerevan en quelques jours. Քիչ առաջ հիշատակեցիք հանձնաժողովի նախագահի այցը Վարելի, փաստորեն դուք ընդունեցիք հանձնաժողովին, հանձնակատարին եւ հիմա արդեն խորհրդարանի պատվիրակությունն եք ընդունում։ Je me réjouis que l'Arménie soit pleinement sur le radar de l'Union européenne et je voudrais savoir quelles sont vos priorités après les annonces du commissaire Varhelyi, quels sont les secteurs sur lesquels vous voudriez voir l'Union européenne plus présente et évidemment quels sont les secteurs où vous attendez plus de présence française. Շատ ուրախ եմ, որ Հայաստանը Եվրամիության ուշադրության կենտրոնում է գտնվում։ Կուզեի իմանալ, որոնք են այն ոլորտները, որտեղ դուք կցանկանայիք Եվրամիությունը ավելի ներկա լինի, որոնք են այն ոլորտները, որտեղ կցանկանայիք ավելի շատ ֆրանսիական ներկայություն տեսնել։